Հրապարակը գրում է Արցախի նախագահ Սամվել Շահրամանյանին, 44-օրյա պատերազմի հանգամանքները քննող հանձնաժողովը հրավիրել է առանց հստակեցնելու նրա պաշտոնը։ Ուղարկված հրավերի մեջ նշված չի եղել, որ նա զբաղեցնում է Արցախի հանրապետության նախագահի պաշտոնը, ընդամենը գրել են անուն ազգանունը Արցախի նախագահը, բոլոր հիմքերն ուներ մերժելու ԿՊԱ-ականների հրավերը, բայց տեղեկություններ կան, որ Շահրամանյանը ասելիք ունի, դրա համար է գնում։ Ուշագրավ է, որ նրան հրավիրում են որպես պատերազմի նախորդած շրջանում ԱԱՑ ղեկավարած պաշտոնյայի, ինչի մասին օրերս հստակեցրեց հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը, բայց պատերազմի ժամանակ ու դրանից հետո Արցախի հանրապետության գլխավոր դատախազ ապապետ նախարար աշխատած Գուրգեն Ներսիսյանին չեն հրավիրել, որի ձեռքի տակով են անցել պատերազմի վերաբերյալ բոլոր գործերը, ինչ վերաբերում է Ջալալ Հարությունյանին, ապա նրա հարցով էլ հանձնաժողովը դեռ կամուկացի մեջ է, չնայած Անդրանիկ Քոչարյանը հաստատել էր, որ Շահրամանյանի հետո հրավիրելու են Հարությունյանին, սակայն խնդիրն այն է, որ Հարությունյանի նկատմամբ 44-օրյա պատերազմի ժամանակ ծառայողական անփութության մեղադրանք կա հարուցված, իսկ հանձնաժողովն ի սկզբանե որոշել էր, ովքեր անցնում են քրեական գործերով չհարցաքննել, թե ինչու են մտափոխվել ու արդյոք կհրավիրեն, դեռ պարզ չէ։ Թերթը հիշեցնում է ընդդիմությունը, կարծում է, որ այս հանձնաժողովի ժամկետն օգոստոսին է լրացել և դիմել են ԱԺ նախագահին, որ դադարեցնեն ապօրինի գործունեությունը, ԱԺ աշխատակազմից թերթը տեղեկացել է, որ դիմումին առաջիկայում կպատասխանեն։ Հաստում կարդում ենք Հայաքվեի նախաձեռնած Արցախի վերաբերյալ օրինագիծը այս ամսվա վերջին պետք է քննարկվի ազգային ժողովի համապատասխան հանձնաժողովում, որից հետո անկախ նրանից գլխադասային հանձնաժողովն ինչ եզրակացություն կտա, կընդգրկվի լիագումարնիստերի օրակարգ։ Երեք հայտնի է դարձել, որ Հայաստան խմբակցությունը նոյեմբերի 24-ին ԱԺ նիստերի դահլիճում կանցկացնի խորհրդարանական լսումներ Հայաքվեի քաղաքացիական նախաձեռնության առաջադրած օրակարգի հարցի մասին։ Խմբակցության ներկայացրած ԱԺ հայտարարության նախագծի վերաբերյալ սպասվում է ներկայացուցչական մասնակցություն։ Հայաքվեի օրենսդրական նախաձեռնության հետ կապված կառավարությունը ներկայացրել է առաջարկներ, որոնց ամփոփիչ իմաստն այն է, որ նախագծով առաջարկվող լրացումներն ունեն խնդիրներ իրավական որոշակիության, քրեական օրենսգրքի տրամաբանության, ինչպես նաև պարունակում են ներպետական ու միջազգային ատյաններում վերոնշյալ և այլ հիմնավորումներով տարաբնույթ մեկնաբանման առիթ դառնալու ռիսկեր, ուստի առաջարկում են ձեռն պահ մնալ դրանք կատարելուց մեջ բերում է թերթը։ Ժողովուրդն էլ գրում է, որ ՈՄԱ ռազմահայրենասիրական ՀԿ-ի նախաձեռնությամբ պատերազմի օրերին ու դրանից հետո կազմակերպվել էին միջոցառումներ, մասնավորապես Գմբեթ նախագիծը, որի շրջանակում սահմանային գոտում կառուցվելու էին փայտահողային պաշտպանական կետեր։ Թերթը գրում է, Գմբեթ 1-ի կառուցումից հետո սկսվել էր Գմբեթ 2-ի կառուցումն ու դրա մահավաքը։ Այս նախագիծն իրականացնելու համար անհրաժեշտ էր $92,000, որը փորձում էին հավաքել նվիրատվություն մինչև մակուլատուրա թղթերի հանձնելու ճանապարով, որից կուտակած գումարը ուղղվելու էր ծրագրի ֆինանսավորմանը։ Թերթի տեղեկություններով ՈՄԱ-ն դադարեցրել է իր ծրագրերը, մասնավորապես Գմբեթի կառուցումը, ստացվում է հավաքված գումարները անհայտ ճակատագրի են արժանանալու, թերթը կապ է հաստատել ՈՄԱ-ի հետ և հետաքրքրվել, փոխանցել են Գմբեթի հետ կապված 2 օրե աշխատանքներ չեն ընթանում եղանակային պայմանների պատճառով, հետագայում վերսկսելու են աշխատանքները։ Իսկ ով է վերահսկում փաստացի ռազմականացված կառույցի կամ կազմակերպության գործունեությունը, հարցնում է թերթն ու նկատում, ՈՄԱ-ի դրամահավաքների, նախագծերի ու դասընթացների վերահսկողության մասով պաշտպանության նախարարությունից թերթին հայտնել են, որ ՊՆ-ն կամ զինված ուժերի գլխավոր շտաբը ՈՄԱ ՀԿ-ի ինժեներական աշխատանքների կատարման թույլտվություն չի տվել, և ՈՄԱ-ն պաշտպանական երկրորդ գծում, ինչպես նաև զինված ուժերի պատասխան հանատվության գոտիներում ինժեներական աշխատանքներ չի կատարել և չի կատարում։ ՈՄԱ-ի կողմից պետ բյուջեի միջոցներով Գմբեթ 2 ծրագիրը ֆինանսավորելու վերաբերյալ պաշտպանության նախարարության ուղված դիմումում առաջարկ չի եղել։ 23 թվականի օգոստոսին զինված ուժերի ինժեներական զորքերի վարչությունը դիմել Տիգրան Շահինյանը մաշված անվադողերի միջոցով կրակակետ պատրաստելու առաջարկով։ Վարչությունն աջակցել է Բաղրամյան զորավարժադաշտում տրամադրելով
Ելնելով համապատասխան տարածք, Տիգրան Շահինյանը պատրաստել է կրակակետը օգտագործելով 3.5 մմ տրամագծով 1 հատ մեծ և 27 հատ փոքր անվադողեր։ Բոլոր միջոցները եղել են նախկինում օգտագործված, դրանց ձեռքբերման համար ֆինանսական միջոցներ չեն պահանջվել։ Այսպիսին է եղել ՊՆ-ից թերթին ուղված պատասխանը։ Հրապարակում էլ կարդում ենք գաղտնալսումների մրցույթ, եթե կազմակերպվեր աշխարհում, Հայաստանի իշխանությունները հաստատ առաջին տեղը կզբաղեցնեին։ Նրանք շարունակ կատարելագործում են գաղտնալսման համակարգերը նոր տեխնիկա ձեռքբերում, հնարավորություն ընձեռում, որ խաչաձև ստուգումներով պարզեն, թե գաղտնալսող կառույցները ԱԱՑ-ն, հակահետախուզությունը, հակակոռուպցիոնը և այլն ինչ են խոսում իրենց մասին, ինչքանով է ստացված տեղեկությունը զեկուցվում։ Այս մասին իհարկե Հայաստանի բնակչության մեծ մասը գիտի, ուստի կապի պարզ միջոցներից մարդիկ հրաժարվում են և հաղորդակցվում են բջջային հավելվածներով։ Վստահելի աղբյուրներից թերթը տեղեկացել է, որ վերջերս Հայաստանի իշխանությունը ստացել է WhatsApp հաղորդակցության միջոցով մուտք գործելու բոլոր հնարավորությունները և այս ցանցում կատարվող բոլոր հեռախոզազանգերն ու հաղորդագրությունները այլևս հասանելի են Հայաստանի իշխանություններին։ Ժողովուրդը գրում է 3 ԲԴԽ-ն պաշտոնապես դադարեցրեց հակակոռուպցիոն կոմիտեի նախագահ Սասուն Խաչատրյանի եղբոր Դավիթ Խաչատրյանի լիազորությունները։ ԲԴԽ-ում խոսակցություններ կան, որ քաղաքական իշխանությունները քննարկել են Դավիթ Խաչատուրյանի փոխարեն ԲԴԽ-ը տանել արտարդատության նախկին նախարար Արտակ Զեյնալյանին, բայց վերջնական որոշում դեռ չկա, ավելի ուշ քննարկվել է փաստաբաններից մեկի թեկնածությունը։ Ինչպես հայտնի է, հոկտեմբերի 25-ին հակակոռուպցիոն կոմիտեի նախագահ Սասուն Խաչատրյանի եղբայրը ԲԴԽ-ի անդամ Դավիթ Խաչատրյանը ԱԺ-ի կողմից ընտրվեց Վճռաբեկ դատարանի դատավոր, իսկ ԲԴԽ-ի անդամ Նաիրա Հովսեփյանը Վճռաբեկ դատարանի քաղաքացիական պալատի դատավոր։ Թերթը հիշեցնում է, որ ԲԴԽ-ն Վճռաբեկ դատարանի քաղաքացիական պալատի դատավորի թափուր տեղի համար առաջադրել էր Կարեն Թումանյանի, Նաիրա Հովսեփյանի ու Գուրգեն Մալխասյանի թեկնածությունները, իսկ ԲԴԽ-ի քրեական պալատի դատավորի թափուր տեղի համար արդեն կար ներքին որոշում ընտրել Դավիթ Խաչատուրյանին։ Հրապարակում էլ կարդում ենք Երևանի ավականու այսօրվա նոյեմբերի 21-ի նիստին կմասնակցեն ավականու բոլոր խմբակցությունները սեպտեմբերի 17-ի ընտրություններից հետո, ինչպես հայտնի է, ոչ բոլոր խմբակցություններն են ներկայացել նիստերին, մասնավորապես Անդրանիկ Թևանյանի «Մայր Հայաստան» դաշինքը առաջին անգամ է մասնակցելու։ Թերթին ասել են, որ բավական ռադիկալ են տրամադրված այս ընթացքում, Թևանյանը վայր է դրել մանդատը, իսկ Զարուհի Փոստանջանը այն պահպանել է, չնայած շատերը կուզեին, որ նա եւս վայր դներ։ Փոստանջանը ավականիում գործելու եւ քաղաքապետերի վրա կոյուղաջրեր լցնելու հերոսական անցյալ ունի եւ որոշել է պահպանել մանդատը, նկատում է թեր։